Ասեմ, բայց հազար ներողություն եմ խնդրում ձեզ ընդհատելու համար։ Ես անկեղծ ասած, պարոն Սինանյանի հատկապես նախին Սփյուռքի նախարարության մասով որևէ այսպես բան չլսեցի ու կարողա դուք ուրիշին եք լսել, օրինակ պարոն Փաշինյանը ասաց անձամբ։ Որովհետև դուք ասացիք, դուք ասում եք բոլոր ծրագրերը, որքան ես լսեցի ներողություն, պարոն Սինանյանը ասաց չի ուզում անգամ գնա հատակը։ Գիտեք ինչու, որովհետև պարոն Սինանյանը ասաց մեր բոլոր ծրագրերը նոր ծրագրեր են։ Ես էլ ասում եմ, որ դրանք այնքան էլ նորը չեն։ Եվ եթե հիմա ես ունեմ ռեալ հարցից գամ, որտեղ ամեն անգամ գտնում եք 60 քայլ հետ, հետո չգիտեմ հաստատել, մերժել, նոր չգիտեմ ինչ։ Իմ մոտեցումը նա է, որ անցյալում այո եղել են թերացումներ, խնդիրներ, չգիտեմ ինչ, բայց չի կարելի այդ ուրացման մակար հայրասպանության հասնող ուրացումով փորձել գնալ առաջ։ Երբ որ կարող էինք այդ նախարարության, որևէ այլ նախարարության լավագույն այսպես միջուկը, քվիտեսենցիան վերցնել և գնալ առաջ։ Եվ հիմա դուք մինչ դուք նոր պիտի գնաք համայնքներ, ուսումնասիրեք, ծանոթանաք, չգիտեմ, խորանաք, այդ բոլորի ժառանգությունը արդեն այդ նախարարությունը ուներ։ Եվ ես շատ կուզենայի լսել, թե դուք այսօր շատ լուրջ հումանիտար ճգնաժամ ապրող Լիբանանի և Սիրիայի համայնքներում, որտեղ կան ավանդական կառույցներ, մշակութային, կրթական, դպրոցական հաստատություններ և այլն, ինչ աջակցություն, որովհետև այդպիսի հանձնարարությունը խթանել համայնքային կառույցների գործունեությունը, ինչով է կոնկրետ առաջիկա բյուջեում խթանելու։ Ես կարող եմ շատ կարճ հարցը ձևակերպել, եթե այդ մերժումի նորից հրավառությունը չլիներ։ Շնորհակալ ենք շատ կարճ նկարագրելու համար, պատասխան եք ուզում։ Ես պարզապես բան գապլեմ, դուք արդեն ասացիք բացարձակ անցյալի մասին խոսելու, ոչ մտադրությունը, ոչ ցանկություն, ինչքան շուտ դա մնա մեր դաժան անցյալում, այնքան լավ կլինի, բայց դուք գալիս եք այդ հարց տալիս եք, իմ սիրելի Արթուր Խաչատրյանը հարցրեց, Արթուր ջան, հարգելի պարոն Խաչատրյան, ասեցիք, ինչ է կարել, որ այդ կառույցը փոխվելա, ինչով է բարելավվել։ Ես էլ պատասխանեցի, ինչով է բարելավվել, խնդրեմ։ Ու դրա հետ բնական է։ Ոնց չեմ ասում, դրանից ավել չէ, ասեցի, լավ։ Սփյուռքի մասին, թե Սփյուռք բան պիտի գնանք, ուսումնասիրենք, բան կարծեմ, ամեն անգամ ես եւ դուք խոսում ենք այս թեմայով, նույն թեման անընդհատ։ Ես ախր ի տարբերություն ձեր շատ տեսական ու նեղ կուսակցական փորձառությանը Սփյուռքի, ձեր, ես ընդեղ ապրել եմ 32 տարի, ես նեղություն, չէ, այլ լավ էլի, խնդրում եմ էլի, ես ընդեղ ապրել եմ, ոչ միայն ապրել եմ տենց կողքից, բան չեզոք ձևով, ես ակտիվ կյանքով եմ ապրել, դու դա շատ լավ գիտեք, դուք դա շատ լավ գիտեք, ու քաղաքական ակտիվ, երկու անգամ ընտրության եմ մասնակցել, ամեն անգամ 10,000 ձայն եմ հավաքել, խնդրում եմ, ինձ մի ասեք, դուք Սփյուռք գիտեք, ինձ ուզում եք դասեր տալ Սփյուռքի մասին, բայց մի իրականություն կա, Սփյուռքը շատ մեծ է, Սփյուռքը անընդհատ ուսումնասիրել է պետք, Սփյուռքի հետ անընդհատ պետք է կապի մեջ լինել, ու ոչ տեսական, այլ պրակտիկ, տեղում, գետնի վրա, մարդկանց հետ, խնդիրները իմանալով, ոչ թե առնչվելով միայն էլիտաների հետ, այսպես ասած, համայնքային, այլ մարդկանց հետ, իսկ դա պահանջում է շատ հաճախ նաև ֆիզիկական ներկայություն Սփյուռքում, ես ակսիոմատիկ բան է, միթե դրա բացատրելու անհրաժեշտությունը կա։ Տեկին Գալստյան, բոլոր այն համայնքներում, որտեղ խթանման կարիք կա։ Գալստյան, բայց ձեր հարցը մեզ ինչ հետաքրեց, այսինքն մեկ անգամ, որ ուսումնասիրենք ինչ խնդիր կա, այդ խնդիրները 100 տարի չի վերջանում։ Պարզ է, չէ՞, որ Սփյուռքի խնդիրներն են, կարան 10 տարին մեկ տարբեր լինեն, եթե պատերազմից առաջ նույն խնդիրները այլ են, նույն մեր Սփյուռքի համար կարա տարբեր լինի, բայց որպես ձեր հարցի շարունակություն, նաև ինձ իմ փորձագետներից հուշեցին, այս որ գրել ենք Սփյուռքի մարդկային ներուժի տվյալների հավաքում, սա մենակ մարդկային ներուժին է, վերաբերում է 75%։ Հասկացա, բայց մենք նաև քննարկում էինք, որ չէ՞, մշակութային մեր ժառանգության պահպանության կապված հավաքագրումը, ինչի՞ է ստարվա բյուջեում չկա, ինչ նախատեսվում։ Շատ լավ, ասեմ, ուրեմն մենք իրականում մեկ տարում պետք է իրագործեինք քարտեզագրման ծրագիրը։